Նոր-Նորքի առաջին Ատյանի դատարանում ընթանում է Facebook-յան լայվով Նիկոլ Փաշինյանին վերացնելու կոչի մեղադրանքի մի գործ։ Ուղիղ եթերը տեղի է ունեցել փետրվար ամսին, երբ պատերազմի արհավիրքից անցել էր ընդամենը մի քանի ամիս։ Գործարար Հրաչյա Ջաբրյանի նկատմամբ հարուցվել է քրեական գործ մեղադրանքով, որ Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ գործարարը բռնության կոչեր է հնչեցրել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Հրաչյա Ջաբրյանն ու իր փաստաբանը վստահեցնում են, որ նախ լայվում չի եղել Նիկոլ Փաշինյան անունը, հետո հիշեցնում սահմանադրական դատարանում Փաշինյանի մուրճ թափ տալը արդարացնող փաստարկը։ Ընդամենը այնտեղ մի նախադասություն է, որ դաշնակցություն մի հապաղեք, ահաբեկեք և խփեք դավաճանին, ված չգիտես ինչու մեր դատախարությունը մտածել է, որ տվյալ դեպքում դավաճան ասելով Հրաչ Ջաբրյանը ի նկատի է ունեցել երկրի վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձին և որպես վարչապետին սպառնալու հետ կապված քրեական գործը հարուցվել։ Բնականաբար մենք համարում ենք, որ քաղաքական հալածանք է ամեգը, նկատի առնելով, որ ես դաշնակցական եմ և աշխույժ գործիչ դաշնակցականներից եմ, հասկանում ենք, որ սա բացարձակապես քաղաքական հալածանք է։ Փաստաբանը նշեց, որ սահմանադրական դատարանում գլխավոր դատախազության ներկայացուցիչը ասում էր, որ մուրճի հետ կապված վարչապետի խոսքերը քաղաքական գործի խոսքեր են և նա օգտվել է իրեն ընձեռնված խոսքի ազատությունից։ Ըստ փաստաբանի, խոսքի ազատությունը երկակի ստանդարտներ չունի, այն բոլորի համար է։ Մեղադրվող կողմը միջնորդություն է ներկայացրել, որ դատավորը թույլ տա Հրաչյա Ջաբրյանին մի քանի օրով բացակայել երկրից աշխատանքային քննարկումների մասնակցելու համար։ Գործարարը հանդիսանում է նավթի և գազի ընկերությունների նախագահ, որի սեփականատերերը կանադացիներ են։ Պարտադիր է կայանալիք ժողովին իր մասնակցությունը, քանի որ ժողովն առանց նրա չի կայանա և նախատեսվող 72 միլիոն դոլարի ներդրումները չեն իրականացվի։ Ցավալի է, որ դատախարությունը դարձել է գործիք, դարձել է, չգիտեմ, մուրճիկ, նմանատիպ գործեր հարուցելու ապօրինի կերպով, և հուսով եմ, որ դատավորը գտնվի իր բարձունքի վրա։ Ամեն օր կարծեք իշխող դավաճանական բանտան նոր օրենք անցկացնում, որպեսի մարդկանց լրեցնի, որպեսի իրենց դավաճան չանվանեն, կամ որպեսի իրենց խոսքի ասելիքները չասեն։ Դե ինչ ասենք, հողադու դավաճանին ասենք Սուրբ է, հողադու դավաճանը Նիկոլ Փաշինյանը Կապիտուլյան, հողադու դավաճան է, հայասկի բամության մեջ գրվելու է որպես ամենամեծ դավաճաններից մեկը։ Դատական նիստն այսօր չկայացավ, քանի որ դատախազը չներկայացավ նիստին։ Դատարանը որոշեց մինչև հոկտեմբերի 21-ը գումարել դատական նոր նիստ, այդ նիստում քննել նաև գործարար մեղադրյալի երկրից բացակայելու միջնորդությունը։ Նշենք, որ մեկնելու նպատակը ժողովն է, որը տեղի է ունենալու հոկտեմբերի 22-ին։ Անինա Հապետյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն այսօր։